Մեր ազգի համար ենք մենք կռիվար է, որտեղ մեքսիկացիները միշտ ուզեցին, որ մեր ազգին նեղացնեն, դպրոցներում երեխեքին բան ուզեցին նեղացնեն, մենք էլ չենք թողել, մենք միշտ պայքարեր ենք։ Ու այդ պայքարի մեջ շատ մարդիկ են մահացել, շատ տղերք են մահացել, շատ մարդիկ են վիրավորվել։ Ու երբ որ ես գաղութ նստա, իմ առաջի սրոկը եղել 15-16 տարեկան, այդ կողմեն ա եղել, մի 3 սրոկ նստել եմ, ու երկրորդ սրոկը, որ ես նստա, Տեր ինձ հայտնվեց, Սուրբ Հոգով ինձ մկրտեց, առաջ անգամ որ ես Աստծո խոսքը լսել եմ, գաղութում ես ապաշխարեցի ու Տերը Սուրբ Հոգով մկրտեց ինձ։ Երբ որ դուրս եկա, իմ մանկության ընկերս Սոկրատ աղբեր ինքը Ֆրեզնոյի մայինքը իմ մանկության աղբերս է, ինքը ինձ զանգ տվեց, ասեց մեծ Սուրբ Հոգիդ ուզում եմ մեծ լսեմ, դու ո՞նց ես աղոտ կանում։ Ու երբ որ աղոտ կարեցի, տեսա որ Սուրբ Հոգին է, որ Սուրբ Հոգով եմ աղոտ կանում եւ ինձ հրավիրեց մեր եղբայրության մեջ, եկեղեցու մեջ։ Ժորժ ջան, երբ որ ես Տիրոջը ես եկա, երբ որ Տեր ինձ մկրտեց, կրակով վառվում է ես Տիրոջ համար։ Տիրոջը շատ էի սիրում։ Տերը այնպես կրակով էր ինձ վառե գաղութի մեջ, որ չեք պատկերացնում։ Ես այդ մկրտությունը մարդիկ ինձ գաղութում ասում են կսպանեն քեզի, ասի ինչ ուզում ես արա։ Աստծո խոսք էի վկայում, որտեղ գաղութում հարգված բան չի էդի, որ դու գաղութում ապաշխարում ես։ Որտեվ շատ մարդիկ կան, որ գնում են գաղութ ու վախենում են ու իրանք Աստծուն են դարձնում ու այս խոսքը ծուր ձևով են իրանք օգտագործում, բայց ինձ չէր հետաքրում ինձ։ Ես կենթանի Աստծուն եմ ես հանդիպել։ Շատ բաներով եմ ես անցի իմ կյանքից մեզ։ Ինձ 6 անգամ ինձ կրակել են, ես չեմ մահացել։ Ու շատ մարդիկ մի պատրոնով են մահանում, չեն գայս, բայց Աստված ինքան է ինձ ողորմություն արել։ Ժորժ ջան, բայց իմ սրտի մեջ կար մի կուրք։ Ես դրա մասին եմ ես ուզում ավելի շատ խոսամ։ Ոչ թե որ իմ հին կյանքով կամ բան էդի անցած բաներ է էդի։ Իմ սրտի մեջ կար մի կուրք, կար մի բան, որ ինձ Աստծուց հեռացրեց ինձ։ Դա շատ կարևոր բան է էդի։ Ասենք ես ջահել էի, ես շատ բաներ ես չգիտեի, շատ բանից ես տեղյակ չէի, բայց կապ չունի, եղածը։ Կար իմ մեջ մի բան, որը ինձ Աստծուց հեռացրեց։ Մեղքն էր էդի։ Հիմա թե ասենք ով ինչ մեղքի կոչումը կդնի, դա կապ չունի էդի։ Մեկը կդնի հպարտություն, մեկը կդնի չար ցանկություն, մեկը կդնի սուտ, մեղքը չունի չափանիշ, մեղքը մեղք է։ Եթե ես սուտ եմ խոսում, ուրեմն ես նման եմ մարդասպանին նման եմ ես։ Նույն բանն է։ Այդ մեղքը, դա կաճի այդ մեղքը։ Հիսուսը հայտնության մեջ ասում է, ով որ ճիշտ անում, ով որ արդարություն է գործում, թող այդ արդարությունը շարունակվի, ով որ սուրբ է, թող սրբությունը շարունակի, ով որ չար անում, ով որ սխալ անում, թող չարությունը շարունակի, ով որ պիղծ է, թող պղծությունը շարունակի։ Այսինքն, եթե ես սխալ եմ անում, այդ սխալը տանելու է պղծության է տանելու։ Եթե ես ճիշտ եմ անում, այդ ճիշտը տանելու է դեպի արդարություն է տանելու։ Ու Ժորժ ջան, իմ սրտի մեջ կուրք կար իմ սրտի մեջ։ Ուզում եմ մի կուրքի մասին մեծ խոսամ, մեծ ավելի որ պարզ եղնի, ինչ էր այդ կուրքը։ Այդ կուրքերից մեկը ասեմ, ոչ թե ինչ էր այդ կուրքը։ Հա, Աստված ինձ մաքրեր ծախերուց, խմերուց, բանից, բայց ես ներսի պատերազմ չունեի, ես չունեի պատերազմ իմ ներսի սրտի մեջ, չունեի ես այդ պատերազմը ջղայնության դեմ, չար ցանկության մտքերի դեմ, ես չունեի, ես երևույթին էի նայում, Աստված մաքիրա, սրբերա, ծիծակոշիկները հագնում էի տենց գալուստուկով բանով ոնց որ մարդիկ պատկերացնում էին հավատացյալը ոնց պետք է լինի, բայց իմ սրտի մեջ կար մի բան, որ ես դրա վզակոթից չբռնեցի, ու դա խճուտոտ դարձա, որ ես Աստծուց հեռացա ես։ Ես հիշում եմ, որ մի անգամ մի հատ մաշինա առա, մի հատ մուստանգ առա։ Հիշեք հոգևոր եմ։ Սև մուստանգ առա մի հատ։ Այդ մուստանգի շուշեկը սևացրի։ Հետո գլուշի ծերերը փոխեցի, որ ինքը դրդռա մեծ լավ։ Ու հետո չխնայեցի, թեկուզ լիքը սոված մարդիկ կային, ես չխնայեցի, ես գնացի $1000 փող տվեցի, դիսկեր առա, որ ես տրտր գնամ ու գամ։ Ու իմ հոգևոր վիճակն էր էդի, բայց էդի խոսում էր իմ ներսի սովի մասին, թե ես ինչ ներսի սով ես ունեմ։ Էդի այդ մի պտուղն էր, որ ես ցույց էի տալիս, որ իմ սիրտս ինչքան սոված է։ Ու որ արդեն որ ես պաշտամունքները թողնում էի կիրակերվա պաշտամունքները, գնում էի օվկիանոս էի գնում։ Շուտ էի դուրս գալիս պաշտամունքից արդեն։ Այդ պաշտամունքն ինձ չէր հետաքրում արդեն։ Որտեւ իմ ներսը կար մեղք կար արդեն։ Արդեն մեղքին էի արդեն տվել։ Ես հիշում եմ մի դեպք, որ
պաշտամունքից դուրս եկա եւ քշեցի գնացի այն տեղը, որ առաջ նարկոտիկ է ես առնում։ Ու ասես ինչ եմ անում ասի։ Բայց արդեն այդ պտուղը կար, արդեն այդ սերմը կար, ասես ինչ եմ ես անում արդեն ասի։ Ես գնացի այն տեղը, որ ես միշտ նարկոտիկ եմ ես առել, ես պաշտամունքից հելա, ես գնացի այն տեղը, որ նարկոտիկ է ես առնում, բայց ասես ինչ եմ ես անում, շուռ եկա ու գնացի, բայց արդեն սերմը կար արդեն։ Արդեն այդ չարության սերմը կար արդեն։ Ժորժան, ես մի քիչ խոսամ նրա մասին, որ տիրոջը որ թողեցի, որ ինչ կատարվեցի, դա շատ կարևոր է։ Այսօր շատ մարդիկ կան, որ մեղքի հետ խաղ են անում այսօր։ Այսօր շատ մարդիկ կան, որ տիրոջ հետ կատակ են անում այսօր։ Այսօր եթե մարդ կա, որ կարդում է այն խոսքը, որ ասում է, երբ որ չար հոգին դուրս է գալիս, եւ պտտվում է, եւ ասում է ես կեթամ իմ հին տունս կեթամ, ու գալիս է տեսնում է սրբած է, մաքրած է, բայց մարդ չկա մեջը, Տերը չկա, եւ ասում է ես կեթամ իրանից ավելի չար հոգին է բերում իր հետ։ Երբ որ ես տիրոջը ես թողեցի, այն ինչը որ ես սկզբից անում էի, որ տիրոջից առաջ ավելի ես շատացե։ Իմ ընտանիքս ես կորցրի, ես 3 հատ երեխա ունեմ ես Ամերիկայում։ Իմ մեծս 23 տարեկան է, ես 40 եմ։ Ասե լավ հաշվարկնողներ կիմանան, ես կյանքը շատ ջալ եմ ես սկսել։ Ու ես իմ ընտանիքը ես կորցրի, որտեղ սկսի նարկոտիկներ օգտագործել։ Ես տիրոջը թողեցի։ Եվ այդ մուստանգով որ ես առաջ գնում էի պաշտամունքի, ես արդեն ես պղտություն էի ես այդ նարկոտիկ էի ծխում, ես այդ ավտոյի մեջ արդեն։ Ու գնացի պատերով տվեցի։ Ես իմ ընտանիքս կորցրեցի։ Այսօր որ ես իմ ծնողների կողքը չեմ, դրա պատճառն է, որ ես տիրոջը ես թողեցի։ Ես մի անգամ իմ հորս հետ խոսում ես վերջերս Տերես ասեց, Հակոբ ասեց, ոչ դու ես մեր հետ մեծացե, ոչ թե մենք ենք քո հետ մեծացե։ Մենք քո հետ չմեծացանք, դու իմ հետ չմեծացար։ Իմ հերս միշտ ասում էր Հակոբ տուն արի, ներս արի, դուրսը ցուրտ է։ Բայց դա ոչ թե նշանակում է, որ եղանակն է ցուրտ, նշանակում է, որ դուրսի կյանքը ցուրտ է։ Ներս արի, ներսը տաքություն է։ Այսօր եթե կա մեկը, որ տիրոջ տնից դուրսը ցուրտ է։ Ցուրտ է դուրսը, ներսը տաք է, տաքությունը ներսն է, տաքությունը տիրոջ ձեռքերի տակ է։ Եթե մարդ կա այսօր որ մեղքի հետ խաղ անում, Ժորժան, հավատացեք, որպեսզի ես ձեզի անարժան աղբեր է, որ մեղքը չի տա քեզի հաղթություն։ Մեղքը կհեռացնի քեզի Աստծուց։ Ես ինքս ինձի ատում էի։ Ես բիզնես ունեի, այդ բիզնեսն է կորավ։ Ընտանիքս կորավ։ Բայց ամենակարևորը որ իմ հարաբերությունը տիրոջ հետ կորավ։ Որ շատ մարդիկ ուզում էին ինձ մի բան ասեին, որ դու հավատացյալ ես, էս էր, բայց ես իրանց էլի դեմ եմ, ես ասում եմ ես էլի հավատացյալ եմ։ Դու գործ չունես։ Իմ Տերես ինձ կբարձրացնի։ Ու այսօր որ ըստե որ կայնած է, մի տիրոջ ողորմություն է, Ժորժան, ոչ թե որ ըստե խոսում են կամ բան, դա հեչ, որ տիրոջ տան մեջ եմ ես։ Դա տիրոջ ողորմությունն է դա։ Ես ուզում եմ շատ շուտ 4 հոգու մասին մտ ասեմ, որ իմ սրտին շատ մոտիկ է։ Եվ շատ կխնդրեի, որ շատ ուշադիր եղնեք այս 4 մարդկանց մասին։ Ես ուզում եմ ասեմ Արմենի մասին։ Արմենը մեր եպիսկոպոս Գևորգ աղբոր քրոջ տղեն էր։ Արմենի մոտիկ ընկերս էր, շատ մոտիկ հարազատի ընկերս էր։ Երբ որ ես առաջ անգամ Սուրբ Հոգով աղոթք իրանից եմ լսել։ Ես ասում եմ, ինչ անում Արմենը, ինչ լեզուներով է խոսում։ Բայց հետո ես իմացա ինքը ինչ անում։ Արմենին գլխից կրակեր էին, բայց Արմենը չէր մահացել։ Արմենը այնտեղն էր, որ ինքը փուճու ժամանակ ինքը հավատքի մեջ էր ինքը եղել, բայց ինքը տիրոջը թողեր էր ինքը եւ աշխարհի կյանքով էր ինքը գնացել։ Եվ շատ դուխով տղա էր ինքը վախ չուներ։ Դուք պատկերացեք գլխիցդ կրակեն քեզի ու քո վեճը չեղնի։ Այսինքն գլխի մեջ փոս կար այսինքն գլխի մեջ։ Ու երբ որ ես գաղութից դուրս եկա, Արմենը եկավ ստուգի, ես իսկական հավատքի մեջ եմ թե չէ։ Ու երբ որ Աստված իր հետ խոսում էր, երբ որ Աստված իր խոսքը իրան ուղարկում էր, Արմենը ինչ որ մի բան էր փոխություն կար, բայց Արմենը միջև վերջ իր կյանքը չտվեց Տիրոջը։ Միջև վերջ կյանք իր քայլը չարեց։ Ու մի օր երբ որ ինքը դուրս նստած էր կաֆեում, բայց մեքսիկացի տղա 15 տարեկան, 16 տարեկան եկավ կրակից իր սրտին կպավ եւ ինքը մահացավ։ Ուզում եմ ասեմ Ափոյի մասին։ Ափոնի մանկության ընկերս էր։ Երբ որ ես ապաշխարեցի, ինքը շատ զարմացած էր, որ ես ապաշխարեցի։ Ու երբ որ Աստծո խոսքը ես վկայում էի իրան, ասեց Հակոբ ասեց շատ է քո ասածը իմ սրտին կպնում, բայց չեմ կարող ծխախոտը թողնեմ, չեմ կարող այս հաճույքները թողնեմ։ Մի օր Ափոյն նստում են ավտոյի մեջ 5 Տերեսին են կրակում ու իրան տրապկի նման դուրս են շպրտում ավտոյից։ Ափոն է գնաց։
Ոչ մեկը չի կարող այդ մարդկանցից բարև բերի։ Ուզում եմ ասեմ մխիթարի մասին։ Մխիթարը ձեռ էր առնում հավատքի համար։ Մի օր ինքը խմած, ինքը ավարիա է տալիս, համ դիմացի երեխուն է սպանում, համ ինքն է մահանում։ Ուզում եմ ասեմ Սուրոյի մասին։ Երբ որ մենք գնացինք ես ու Սոկրատը Սուրոյին, երբ որ այցելենք ինքը հիվանդանոցում էր, իրան դանակով խփեր էին, ու իր երկու ոտերն կդրեր էին, որտեղ իր կնիկը Յովայի վկա էր, իր մաման էր մեր հավատքից էր, ու իր կնիկը չթողեց որ այրունը փոխեն, ու իր ոտքերը կդրեցին։ Ու երբ որ մի օր ես ու իմ ընկերս գնացինք Սոկրատը գնացինք մեր ընկերներին այցելենք, մի տղա էր ընդ նստած։ Ըստ տղեն որ վեկացավ բանարես կոպանել, ասի ախպերես ինչ աղա, ես չգիտեի որ այդ տղեն էր։ Ու ասես որ ես են տղենա որ իր ոտերը որ կդրեր էին։ Ու ինքը սկսեց խոսալ, բա որ քեզի սենց անեն, բա որ քեզի սենց բանեն հավատքի համար, բա որ քեզի հայու են, դու ինչ պիտի անես։ Ախպեր ասի, բայց ինչի՞ պիտի հայու եթե ես սխալ բան չանեմ, չէ՞։ Ժորժան այստեղ են մի օր իրան հատուկ ավտոյը սարքե տվե, որ ինքը ոտերը լավ չէր, հատուկ ավտոյը սարքե, որ դից ինքը բանաներ, որ քշեր։ Մի օր ինքը մտնում էր հայաթի մեջ, երբ որ դուրս է գալիս, իրան հայաթի մեջ իրան գյուլում են։ Ես ինչի ես մարդկանց մասին ես ասեցի, ես մարդիկ շատ մոտիկ են իմ սրտի մեջ, որտեվ ես մարդիկ ամեն մեկը Աստծո խոսքը լսեր էին, ես մարդիկ ամեն մեկը Աստծո խոսքը գիտեին, ես մարդիկ Աստծո խոսքը մերժեցին, ես մարդիկ ինչ որ կիսատ պռատ բաներ են անում Աստծո հանդեպ, բայց Տերը ասում է, որ ես խաղու պար չեմ, եթե այսօր մարդ կա, որ ինքը իր սրտի մեջ որոշում չունի, որ Աստծո հետ որ ինքը մոտիկ կանա, շատ վախենալու բան է դա, որ մենք ուշադիր ենք, որ Տիրոջ հետ մենք խաղու պար չանենք, որ Տիրոջը մենք մոտիկ կանանք։ Այսօր Տերը դուրը թակում է եւ ասում է ով որ իր դուրը բացի, որ իր սրտի դուրը բացի, ես ներս կմտեմ եւ խնջուկ կանեմ ես այդ մարդու հետ։ Եվ որ այսօր ես Տիրոջ ձայնը ես եւ լսեմ, բայց իմ սիրտը չբացեմ իր առջև։ Կամ բացեմ Տիրոջը ամենավերջի տեղը տամ։ Ժորժան հիշում եք, որ Տերը մի հատ առակ ասեց։ Ասեց, երբ որ կեթաս հարսանիք, կեթաս են ամենավերջի տեղը կնստես։ Ու քեզի երբ որ կասեն, արի դու բարձր տեղը նստի, որ դու հարգանք ունենաս։ Հիսուսը այնքան խոնարհ է, երբ որ մեր սրտի մեջ է, միչև մենք իրան չասենք, արի իմ սրտի գլխի նստի, ինքը չի գարու ինքը։ Ինքը սպասում է այսօր ամեն մեկին, որ մենք Տիրոջ ասենք, Տեր ջան, արի դու իմ սրտի գլխի նստի։ Տեր ջան, դու արի իմ սրտի թագավոր եղի, ոչ թե պղծությունը։ Ու Տեր ասում է, ով երիտասարդ ասում է, եթե դու ուզում ես ինչ-որ քո աչքը ցանկանում է, ինչ-որ քո սիրտը ուզում է, ասում է դրա հետևից գնա, ասում է, պրոբլեմ չունես։ Ինչ է ուզում քո սիրտը։ Ինչ է ուզում քո սիրտը, ասում է դրա հետևից գնա։ Լաս Վեգասներն եք տեսե, Մեքսիկայի կղզիներն եք տեսե, ըստ շատ մարդ բան կա, որ ամեն բանա տեսե, քանց թե ես հետի կապ չունի, բայց Տերը ասում է, որ գնա դրա հետևից գնա, ասում է։ Հետ ես ուզում, դրա հետևից գնա, բայց ասում է դատաստանի պիտի կանչեմ ես քեզի։ Պղծություն ես ուզում, պղծության հետևից գնա։ Այնքան պղծություն եկավ վրես, որ այդ պղծությունից արդեն զզվել ես ինքս ինձանից արդեն ատեր էի։ Տերը միշտ խոսում էր Ժորժ ջան, միշտ խոսում էր Տերը, միշտ կանչում էր Տերը։ Մեղքի վարձքը մահա մեղքի վարձքը, որ ես իմ երեխեքի առջև, իմ փոքր երեխեքի առջև ես ծխախոտ ես ծխում, արդեն ամոթը կորցրել էի արդեն եղբայրների դիմաց արդեն պապիրոզ էի ծխում, ամոթը կորցրել էի ես արդեն։ Իմ հովիվի իմ հետևից եկավ, բայց ես հովիվի Պողոս աղբորը մերժեցի, ասի չեմ ուզում, ու դա ոչ թե Պողոս աղբորն էր գալիս իմ հետևից, դա Հիսուսն էր գալիս իմ հետևից։ Ու Հիսուսին ասի ես չեմ ուզում քեզի։ Ու Տերը ասեց չես ուզում։ Եղավ։ Դու քո ճանապարհ ընտրեցիր, ես քո պատիժն եմ ես քո ընտրելու։ Ու Ժորժան Տերը այնպես բաներով ինձ անցկացրեց։ Այնպես բաներով ինձ անցկացրեց, չեք պատկերացնում։ Մի անգամ մի հատ կարճ բան ասեմ Ժորժան։ Ես երիկ տես գաղութում, տես սպեսնազ եկավ որ տարավ, արդեն 5 ամիս գնացինք որ բան նստենք, ու բախտ նստենք, արդեն երկրորդ անգամ եկավ որ երի նորից տանի, էսի են վախտան որ Տերը խոսած դամար եմ ես հասրա մասին ես ասում։ Եկավ որ երկրորդ անգամ երի մեզի տանի սպեսնազը, գիտի մի բան են կուլ տվի, մի բան են պահկվածը, տարել մեզի մեծ սենակ կներեք էլի, սա մեզ գարշոկ էր այսենց, ու ասում է դուք պիտի բան անեք, այդտեղ մենք պիտի նայենք, դրանք դուք ինչ եք կուլ տվել։ Մենք ասենք, բայց դուք իրավունք չունեք ըստեղ մեզի բերեք, ասեք, պիտի տանեք ռենտգեն անեք, եթե մի բան տեսնեք, մի բան կա նոր, բերեք ըստեղ։ Այսինքն ժնժիներ էին կապել, այսինքն քառակուսի ձեռնոց էին հագցրել, փիսոտ էր գարիս, առանց մատի ձեռնոց էր, ես ինչ էր։ Ու հիմա տես բան եղած, մենք ասենք բունդ ենք անելու հաշ չենք ուտելու, մեջը մեզի չտանեք ըստուց։
Ու երբ որ այդ մատրասը գցած էր այդե պարկած է Տերը խոսած, ասես այդ ձերքերը առաջին ձեր ծառայում, այդ ձերքերը ինձ էին ծառայում, այդ ձերքերը իմ հետևից էին վազում, այդ ձերքերը ասու խոսքն էր խոսում, այդ ձերքերը ասու խոսքի թերթեր էր թերթում։ Հիմա վիճակը մեծ նայի, ուր էր ուր հասար։ Ու Տերը շատ պարզ խոսած, ու այդքան բան ասես Տեր ինձի։ Ուր էր, ուր հասար։ Այսօր ամեն մեկս մեր սրտերը քնենք Ժորժան, ուր ենք, եթե մենք առանց Տիրոջն ենք, ուր ենք մենք հասնելու։ Ուր թե մենք կհասնենք, ոչ մի տեղը մենք չենք կարա հասնենք։ Տերը ասում է, եթե դու կիսատ պրատ ես, այդ կիսատ պրատը քեզի տանելով վաբշե հերոա տանելու։ Կիսատ պրատերը չի ուզում Տերը որ այնքան որ ես գնամ գամ, այնքան որ գնամ մոն վառեմ, ես իմ ինչամ խիղճս հանգստացնեմ։ Տերը ասում է կամ իջե վերջ ես գարիս, կամ է չես գարիս։ Կամ աշխարհ ես գնում, կամ է ինձ ես գարիս։ Պիտի ընտրես։ Ու երբ որ ես արդեն հոգնա այդ արդեն բանից բերր դարձել, ինձի արդեն բերր դարձել, այդ չի ուզում ես եկեղեցու մեջ մնալ, որտեվ իմ սիրտը արդեն գնացել էր արդեն բախտության հետևից էր գնացել արդեն։ Իմ աչքերս տվերի բախտությանը ես տվեի իմ աչքերս։ Իմ սիրտս տվերի արդեն բախտությանը, մարդկանց ատելուն էի տվել արդեն։ Ու էլ չդիմացա, թողեցի։ Ու Ժորժան, ես հիշում եմ մի օր Սինակում էի, իմ երեխեքը, իմ երկու տղերքս իմ հետ էին, ու ես զգացի մեծ ուժ զգացի իմ վրա, շատ չար ուժ զգացի իմ վրա, շատ նագ են վախենալու ուժ զգացի իմ վրա։ Ու ասեցի երեխեքին տարս տուց, ես ուզում եմ երեխեքին վնասեմ։ Ես այդ ուժը ես որ զգացի, այտենց բան չեք ուզենա զգաք, ես կատակ չեմ անում, ոչ է չափազացում, ոչ է բան եմ անում։ Երբ որ ես այդ զգացի էդի, ես հասկանում եմ, որ Տիրոջ խոսքը այնքան ճիշտ է, որ Տիրոջ խոսքը ինքը չի փոխվում։ Ինչքան մարդիկ եկան գնացին, ինչքան մարդիկ Տիրոջ խոսքը ասում է, որ ծունգ ես ծռերու, ով երիտասարդ, ծունգ ես ծռերու։ Այսօր եթե կարծում ես, որ դու ծունգ չես ծռերու, երևի մարդը մարդու առջև ծունգ չծռի։ Տենց մարդիկ կան, որ մարդու առջև ծունգ չեն ծռերու, բայց Տերը ասում է, որ ծունգ ես ծռերու Տիրոջ առջև։ Ամեն մեկը ծունգ է ծռերու, ով ուզի կամ չուզի։ Կամ հիմա պիտի ծունգ ծռեմ ու փրկվեմ, կամ երբ որ դատաստանի առջև ծունգ ծռեմ ու արդեն ուժ կլինի։ Այսօր ընտրությունը մերն է, այսօր մենք պիտի ընտրենք, որ Տիրոջ առջև մենք գնանք, այսօր մենք պիտի ընտրենք, որ Տիրոջը պիտի մենք մոտիկանանք, որտեղ եթե մենք Տիրոջը չմոտիկանանք, ուրեմն ուրիշ բանն ենք մենք մոտիկանում։ Նայ հեյուի սրտի մեջ ուրիշ մի բան կար, մի կուռք կար հեյուի սրտի մեջ, եւ էդի խաչուդոր դարձավ, որ ինքը հեռանա ինքը Տիրոջից։ Այսօր ինչ որ մի կուռք կա մեր սրտի մեջ, եթե մենք չապաշխարենք, եթե ես չապաշխարեմ դրանից, էդի խոչուդնոտ է դառնալու, որ ես Տիրոջից հեռանամ։ Ու այսօր շատ զգուշամբ Տիրոջ ասում, շատ զգուշամբ քայլի, զգուշ եղի քայլի մեջ։ Կայնած ես ասում, զգուշ եղի, որ չընկնես, զգուշ եղի, որ ինձանից չհեռանաս։ Սարհելները շատ դժվար է, իշները շատ հեշտ է։ Մեկի սրտի մեջ փայլու ժեշտն է, ոնց որ իմ դեր, εμույսինը կարա իր տեսքը եղնի։ Մարդկա որ իր տեսքով է ինքը հպարտանում եւ խողճուդոտ էդի դառնա։ Գիշեր ցերեկ հայլու մեջ անայում աշկովա տարիս իրան իր տեսքով։ Մարդկա որ երիտասարդության ցանկությունն է իր սրտի մեջ խոչուդոտ։ Ժորժան ինչ որ եղնի, կապ չունի։ Զգուշ եղնենք։ Այսօր երբ որ իմ ծնողները մահանան, որ իմ սրտին շատ է այդ ազդում, ես իրանց կողքին ես չեմ կարա ես եղնեմ։ Չեմ կարա։ Մարդ կա որ ըստեղ որ ես լսում եմ որ ինքը որ իր ծնողնին գնացել թաղերաբան ես իրանին եմ տալիս։ Ես ասում ես վերջի խոսքը չունեմ որ ես իմ ծնողին ես ասեմ, չկա։ Որտի նրանից է որ ես Տիրոջը թողեցի։ Էդի նրանից է Տերը ասես դու կփրկվես, կթողնեմ դու իմ տան մեջ եղնես, դու հերվից կնայես, կտեսնես հերվից, բայց դու չես մտնելու այդ երկիրը։ Չես մտնելու։ Սաղ կյանքս, որ ես ապրեմ Ամերիկայում, ես հիմա հերվից նայում եմ, ես նայում եմ իմ քրերին եմ նայում, ես նայում եմ իրանց երեխեքին, իմ ծնողներին, իրանք ծերանում են, առանց ինձ են ծերանում, ու ես տեսնում եմ, որ դրան պատճառը այն է, որ ես Տիրոջը թողեցի։ Նրա պատճառը այն է, որ այսօր ես իմ երեխեքի հետ ես հարաբերություն չունեմ, որ իրանք իմ վրա ջղայնացած են, ասում երեխեք ջան, ինձի կներեք, ես եմ մեղավորը։ Ոչ մեկը մեղավոր չի, ես եմ մեղավորը։ Ես ասուն թողեցի ու ես մեղավոր եմ ու ես ձեր կողքին չեմ, այդ նրա համար է որ ես ասուն թողեցի։
Ասուն թողեցի, ինչի համար թողեցի ես ասուն, որ մի մեղքի համար թողեցի ես ասուն, որ մի հաճուկի համար ես թողեցի ես ասուն, այդ հաճուկները չկան, ինչ ես անելու, որ երիտասարդական հաճուկները պրծնի, ինչ ես անելու, որ 50 տարեկան եղնես այդ ուրախանած են հաճուկները, որ ուրախանում էր 20 տարեկանում, ինչ ես անելու, որ կոր մազերը սպիտակի կամ տեղաշորի մեջ պարկի ես ու քո վերջի խոսքերը եղնի տեջան ողորմություն արա, կամ չեղնի այդ խոսքերը Ինչքան մարդիկ կան, որ ես թաղել եմ, ուժեղ մարդիկ, բարբիստ մարդիկ, բաքսյոր մարդիկ, դուխով մարդիկ, ես իմ ինչ մարդիկ, չի հետաքրում, ինչքան մարդիկ թաղեցի, ինչքան մարդկանց ճամփու դրեցինք առանց Աստծու, բայց Աստված ողորմություն արեց, ու այսօր որ մենք Աստծու խոսքը մենք լսում ենք, այսօր մենք որ Աստծու խոսքը Տերը թույլ տա որ մենք խոսանք, այսի մեզ սրտերի մեջ մխվի, ու մենք լուրջ ընդունենք Տիրոջ խոսքը ու տեսենք Տերը ինչ ունի մեզի ասելու Ժորժան ոչ մի բան արժանի չի։ Այսօր շատ ժամանակ ես կարամ կարծեմ կամ պատկերացնեմ, որ մի բան արժանի է, որ մի բան կա, որ ես ուզում եմ փոխեմ Հիսուսի հետ, ով ինչ ասի, ես էդի արել եմ։ Ով ինչ ասի, ես էդի արել եմ։ Ու էդի արժանի չի։ Տիրոջներեմ թողե, էներեմ արե, եթե կարծում ես, որ քո կյանքը ավելի լավ կեղնի առանց Հիսուսի, որտեղ մարդ կա, որ ինքը եւ այդպես կարծում է, որ իմ կյանքն էս լավ կլիներ առանց Հիսուսի։ Ինչի համար Հիսուսը ինձի հայտնվեց։ Ինչի համար Հիսուսը ինձի հայտնվեց։ Ես իմ համար լավ ապրում եի։ Եթե կարծում ես, որ քո կյանքը լավ կլիներ առանց Հիսուսի, շատ է սխալվում։ Ես այդ կյանքը ես ապրել եմ առանց Տիրոջը, դժոխքային էր, վախենալու էր, սարսափելի էր։ Բայց Տերը ասում է, եթե դու գնում ես, ասում է գնա դրա հետևից։ Ինչի որ դու հավատում ես, ինչի որ դու սիրում ես, ինչի որ դու կարծում ես, որ կյանք կա, ասում է գնա դրա հետևից։ Օ Ժորժ ջան, ոչ մի բան չկա։ Ոչ մի բան չկա։ Այս սաղ այդ բաները Տերը թույլ տվեց, որ մենք անցկացնենք ու ես հիմա տեսնում եմ, որ Տերը ինչի համար այդ բաները թույլ տվեց։ Փառք իր անունը, որ այսօր Տերը թողնում է, որ այսօր իր տան մեջ եղնեմ։ Թեկուզ շատ նեղություններ կա, ասենք ընտանեկան մոմենտով, որ ես ձեզի ասեցի, բայց ամեն բանով մենք Տիրոջով մենք հաղթարում ենք։ Մենք Տիրոջն ենք մենք վազում, ոչ թե որ ես իմ զորավոր, ես իմ չգիտեմ ինչ եմ, բայց երբ որ ես տկար եմ, ես ուժեղ եմ, ինչի համար, որտեղ երբ որ ես տկար եմ, ես Տիրոջն եմ ես վազում։ Ես Տիրոջն եմ ես գնում, որտեղ առանց Տիրոջի զրո եմ։ Ասում եմ մարդուն դիր, ասում եմ կշերքի վրա, ասում եմ, ինքը օդից է թեթև է, օդից է թեթև է։ Ես Ժորժ ջան, նես բաներով ես իմ աչքերով տեսել։ Ես տեսել եմ իմ ընկերոջը, որ սպանել են, իրան խալաձենիկի մեջ են մցրել, հետո որ իրան հանել են, մի շաբաթ հետո, մեկուկե շաբաթ հետո, այդ նկարը ես տեսել եմ, զոմբին, որ դուք ես զոմբի ասեմ, նես բաներ եմ տեսել։ Ո՞վ է մարդը, ի՞նչ է մարդը։ Զրո է, օդից է թեթև է, բայց այս մարդկությանը Տերը ընտրել է, Տերը ընտրել, որ իր խոսքը լսի, որ իրան ընդունի, որ փրկվենք, Տիրոջը միանանք, իր ուրախությունը վայելենք, որտեղ ուրախությունը Տիրոջ մեջ է, ուրախությունը պղծության մեջ չի, ուրախությունը փայլուն ժեշտերի մեջ չի, ուրախությունը եսիմինչերի մեջ չի, ուրախությունը Տիրոջ մեջ է, փառք Տիրոջը, ամեն։